Ստեփանակերտի Վահրամ Փափազյանի անվան դրամատիկական թատրոնում տեղի ունեցավ երկնքից երեք խնձոր ընկավ ներկայացումը, ըստ Նարինե Աբգարյանի համանուն վեպի։ Ներկայացումը բեմադրել է Նյու Յորքից ժամանած ռեժիսոր Կարինե Քոչարյանը։ Ես երկար էի փնտրում, թե ինչ կարելի է բեմադրել։ Մի քանի անգամ արդեն սա ասել եմ, նորից եմ ուզում ասել, որ չէի ուզում, որ այսօրվա պատերազմի մասին խաղայինք, որովհետև վիշտ այնքան թարմ է, որ խաղալ դա հնարավոր չէ։ Մյուս կողմից ինչ-որ մի բան խաղալ, ընտանեկան դրամական կոմեդիա, որի մեջ ոնց կարծես ոչինչ չի պատահել, նորից չէր լինի, եւ այս գործը, որ կարծում եմ իր մեջ ամեն ինչ ունի, մեր անցյալը ունի, մեր պատմությունը ունի, մեր այսօրը ունի, մեր զգացողությունները ունի, մեր տառապանքները ունի եւ հույսը, սերը, այսինքն մեր ոգու կամքը, մեր այն, որ մենք հարատևենք մեր ժայռերի պես, գյուղ, որը երբեք չպիտի կորցնենք։ Մենք այսօր երբեմն պատահում է, որ ասում են, դե ոչինչ, հիմա մի հատ սարերի մեջ կորած գյուղ էր։ Դրանք սարերի մեջ կորած գյուղ չեն, դրանք մեր հոգին են, դրանք մենք ենք։ Մուկ արդեն պսայ պարգ չէ, մուկ պսայ պարգ թա չէ, պսայ պարգ, հո բաժանելու չէ, մարդիկ մեր մասին ինչ կմտացի, ուզում ես սոր հանգստաց, ես անասունը կկրի, հա, սաթենիկը սրծրալա, ստացվումա, դե միջև իմա ոչ խարնեն դողոք հաչ, լեզուն շատ գեղեցիկ է, լեզուն հնչյունայնությունը, իրեն կոլորիտը շատ գեղեցիկ է, եւ մեր բարբարները մեր լեզվի հարստություններն են, եւ ես ուզեցի, որ անպայման լինի այս լեզուն, մանավանդ որ ես մտադրություն ունեմ, մենք հիմա 11 ներկայացում արդեն ծրագրված խաղալու ենք Հայաստանն ու տարբեր քաղաքներում, եւ ուզեցի, որ Արցախի լեզուն հնչի։ Վալինկա եկեր պարը հա հարազատա Ղարաբաղցի կնեգա յուրան ուրախությունավ, յուրան տխրությունավ, յուրան այսպես ընկերասիրությամբ հարևաններին սիրիլավ, լասնանցի ծաղը ուր խառնվածա այդ կնոջը, ու ինքը ուզմավեր պնդինը, ուժղինի, ուզմչվե յուրան արցունքներն խոխի կտսնան, թի բայց լացինը ծիծաղ ծիծաղինը լաց հատտի։ Յուրաքանչյուր ռեժիսորի մուտք թատրոն, եթե դա տեղի ռեժիսոր չի, թատրոնն է ռեժիսոր չի, պետք է դերասանի մոտ, զարգացում լինի, դերասանի աճ լինի, շատ հետաքրքիր, չափից դուրս դժվար, բայց հասանք այս պահին, եղավ այն ինչ որ տեսակ, ինչ որ եղել էր, ու շատ լավ եղավ, ըստ մեզ։